Եթե հետ պատերազմական այս լարված փուլում արտահերտ ընտրություններ չանցկացվեն, Հայաստանը չի կարողանա հաղթահարել լրջագույն խնդիրներ, համոզված է իրավապաշտպան Նինա Կարապետյանցը։ Ոչ բավարար լեգիտիմություն ունեցող իշխանության պայմաններում այո, մենք կարող ենք պարտադրել սուվերենության կորուստի գնալ, սա լուրջ խնդիր է առաջացնում անվտանգության գլոբալ առումով Հայաստանի անվտանգության հարցերում։ Իշխանությունը արտահերտ ընտրությունների էջն այս փուլում փակում է։ Իշխողի Միքայելը խմբակցությունը պատճառաբանում է, թե խորհրդարանական ընդդիմությունը դրական չարձագանքեց Փաշինյանի այս առաջարկին։ Իշխանության հետ չնստեց մեկ սեղանի շուրջ հարցը քննարկելու։ Ասում ենք, եկեք, նստենք, քննարկենք, ու այդ առաջարկին ինչ հետևեց, որ ընդդիմադիր գործիչները մեկը մյուսին հերթ չտալով եկան եւ դա մեծ հաշվով մերժեցին։ Արտահերթի էջը փակելու իշխող ուժի քայլը դատապարտել են մեկ տասնյակից ավելի հասարակական կազմակերպություններ, որոնք հեղափոխության ժամանակ սատարել են Փաշինյանին։ Ստեղծված իրավիճակում արտահերթ ընտրություններից հրաժարվելը հիմք է տալիս ենթադրել, որ խորհրդարանական մեծամասնությունը փաստացի իր նեղ կուսակցական շահից դրդված է շահարկում հանրային պահանջի գաղափարը, իրապես չցանկանալով իմանալ կամ հաշվի առնել այն։ Կարչելով մանդատից և արտոնություններից, կուսակցական շահը հանրայինին գերադասելու պատասխանատվությամբ այն որևէ կերպ չի տարբերվում նախորդ 2018 թվականի ժողովրդական հեղափոխության արդյունքում մերժված իշխանություններից։ Քաղաքացիական հասարակությունը պահանջում է, որ իշխող Միքայելը խմբակցությունը գիտակցի պետության և քաղաքացու շահն ու վերադառնա արտահերտ ընտրությունների օրակարգին։ Միքայելը միանձնյա ընտրություններ չէր կարող օդի մեջ աներ, երբ որ ընդդիմությունը կպահանջի այդ ընտրությունները, մենք դա կքննարկենք։ Ընդդիմության հետ համաձայնության չգալը պատրվակ է, կարծում է իրավապաշտպան Նինա Կարապետյանցը։ Եթե վարչապետ Փաշինյանը ցանկանար, կաներ առանց որևէ ուժի կարծիքը հաշվի առնելու, ինչպես վարվել է շատ դեպքերում։ Համոզված եմ գրեթե, որ Նիկոլ Փաշինյանը պատճառ էր մանգալից չիրականացնելու արտահերտ ընտրություններ և պատճառները կթավ նրա մեջ, որ իբր ինչ-որ հարցի շուրջ համաձայնության չեն եկել։ Եթե ուզենար անցկացնել արտահերտ ընտրություններ, կանցկացնեն, ինչպես որ արել են բազմաթիվ այլ գործողություններ, որ առանձնապես ոչ մեկի կարծիքն էլ չեն հարցրել, ոչ լայն հանրության շերտերի, ոչ նեղ հանրության շերտերի։ Փաշինյանն ու թիմակիցները փակհանդիպման ժամանակ նաև որոշել են, որ հանրության լայն շրջանում չկա արտահերտ ընտրությունների պահանջ, հետևաբար շարունակելու են աջակցել վարչապետին։ Իշխանության հետ քայլից հետո չեն դադարում հարցերը, ինչպես են որոշել, որ հանրության լայն շրջանակը իշխանության կարծիքին է, եթե կան այդպիսի հարցումներ, ինչու չեն հրապարակվում։ Ասեմ ինչ ենք մտածում, որ նման պահանջ չկա, որովհետև այս ընթացքում, բացի քաղաքական ուժերին առաջարկանելուց, մենք շփվել ենք մեր պատգամավորները, մեր պաշտոնյաները մարդկանց հետ են հանդիպել, եւ պահանջ կա այլի, պահանջ կա, ասում են ժողովրդական լեզվով, ասում են գնացեք գործ արեք, գնացեք թավիշը վերացրեք, գնացեք այս նախկիններից մեզ ազատեք, մենք ձեզանից դրանից ավել ուզելու բան չունենք։ Իրենք չեն կարող ապրիորի հայտարարել, որ իրենք ուրեմն բացարձակ այսպիսի մեծամասնություն ու լայն շերտերի հավաքություն, ուրեմն Նիկոլ Փաշինյանը միանձնյա որոշել է, որ այլևս ընտրությունների կարիք չկա։ Հանրության լայն զանգվածների անունից իշխանության վստահեցումները կարող էին արժանահավատ լինել, եթե հրապարակեին հետազոտություններ, ասում են Նինա Կարապետյանցը, բայց այսպիսի արդարացումներով նահանջելու պատճառն ուրիշ է։ Իրենք հասկացան, որ իրենք չեն ստանալու այն քվեն, որը որ ստացել են ժամանակին, չեն ունենալու անգամ կեսը, ես վստահ եմ անգամ քառորդը վստահության քվեի չեն ստանալու այս գործող իշխանությունները։ Չբացառելով, որ այո, Իմ քայլի եւ մնացած բոլոր քաղաքական ուժերի վարկանիշի չէլ, բայց այնուամենայնիվ ես պնդում եմ, որ այսօր վարչապետը ունի ամենաբարձր վարկանիշը։ Իրավապաշտպանի տպավորությամբ իշխանությունը ընդրապայքարը տեղավորում է իր եւ նախկին իշխանության բևեռում, այդպիսով պետության շահի մասին մտահոգ ուժերին ու քաղաքացիներին զրկելով ընտրության հնարավորությունից։ Շատ հեշտ է պայքարել ապիկար իշխանությունների դեմ եւ շատ հեշտ է պայքարել փաստացի մերժված նախորդ իշխանությունների դեմ, շատ հեշտ է։ Եվ երկուսն էլ մերժելի են, եւ երկուսն էլ պետք է հասկանան, որ իրենց հեռանալու ժամանակն է, ասպարեզից պետք է գան նոր ուժեր, առողջ ողջամիտ ուժեր, որոնք հնարավորություն կունենան իրենց գլխավոր խնդիրը դնել՝ պետություն, պետականություն, անվտանգություն, սուվերենություն։